Ես մարամասն ասացի, որ հրավիրյալները դեռ չկան, դրա համար դուք տեղակ չեք։ Այ երբ որ հրավիրյալներ կլինեն, դուք անպայման հատկապես դուք տեղակ կլինեք։ Ֆակտորը ես շատ եմ ցինում ձեր լրատվամիջոցը եւ առանձնահատուկ ձեզ տեղեկացնելու ենք, որ դուք բոլոր ներկայանք եւ ժողովուրդ որպեսի այլ աղբյուրների չի մնան իստերի մասին, եւ մենք էլ մեր գործընկերներին չխնդրենք, որպեսի աղբյուրները գտնենք, որտեղ են այդ աղբյուրները։ Մեռանք մանգալով, բայց աղբյուրները այդպես էլ հայտնաբերել չի լինում։ Շնորհակալություն։ Վերջին հարցը խնդրեմ փայլակ։ Փայլակ Վարազյան, իրականում եմ, պարոն Քոչարյան, տեսեք հենց այս պահին էլ Արցախում իրավիճակը լարված է, մասնավորապես Շուշիի հատվածում ճանապարհը փակ է, ադրբեջանցիները փորձում են վրան դնել։ Տեղյակ եք այդ մասին եւ ինչի հետևանք է սա։ Ադրբեջանի կողմից պլանավորված պրովոկացիաների հետևանք։ Հիմա ոնց պետք է դա չեզոքացվի, դա մեզ անդադ ուղեկցել է դեռ 2.5 տարի։ Եվ այստեղ մեր հրադադարի պահպանող հիմնական ուժային բլոկը պետք է դրանից հետևություններ անի եւ կանխատեսի գուցե նաեւ ադրբեջանական կողմին հեռու պահի նման մտադրություններից, որտեղ դա ոչ մի լավ բան չի բերելու։ Եվ վերջին հաշվով, եթե այսպես լարվածությունները շարունակեն եւ հրայր նպատակ միջանցքը փակելը պետք է լինի Լաչինի, դա բերելու է նրան, որ մեր հայրենակիցներին անպաշտպան ոչ մեկը չի կարող թողել։ Այնպես որ վերջին հաշվով 90-ականների դասերը, եթե ադրբեջան ուշադիր ուսումնասիրած լինի, էվելյուցիոն առած կլինի, հակամարտությունը ինչու վերածվեց լայնածավալ պատերազմը, հենց այդպիսի գործողություններով։ Սկսեցին շատ կրակել, մենք էլ սկսեցինք շատ պաշտպանվել։ Հետո երբ որ ավելի շատ կրակեցին, մենք սկսեցինք կանոնավոր բանակի արագ տեմպերով կառուցումը։ Եվ երբ որ արդեն պրովոկացիաները դարձան այնպիսին, որ արդեն գյուղերի եւ մեր հայնակիցների կյանքին եւ ընտանիքին էր վտանգում, օթից, ցամաքից, ամենտեղից, մենք շատ ավելի արագ կազմակերպեցինք եւ ստեղծեցինք այն կանոնավոր բանակը, որը 94-ի հրադադարը պարտադրեց։ Ադրբեջանը ճիշտ կաներ ոչ թե ուժի լեզվով հարաբերությունները կառուցել, որտեվ դա ոչ միտեղ չի հասցնել։ Լավ, այսօր հաջողությունն արձանագրեցին, բայց հաջողությունից հետո պետք է կայունություն ապահովես։ Հիմա ես քարոշ չեմ անում Ադրբեջան ինչ պետք անի։ Իրենք անում են այն, ինչ որ իրենք ուզում են։ Բայց ես կուզեի, որպեսզի նախ մենք էլ դասեր քաղած լինեինք 94-ի հրադադարից հետո ոնց պետքա չմսխեինք մեր հաջողությունները, նաև իրենք պետք է իրենք դասեր քաղացին, կառուցեցին այնպիսի բանակ, որ վերջնահաշվարկում իրենց արշավ դրված խնդիրը լուծեցին։ Մենք հիմա այնպես պետք անենք, որպեսզի մեր անվտանգային միջավայրը բոլորիս մասնակցությամբ կառուցենք այնպես, որպեսզի նման պրովոկացիաներից էլ հեռու պահենք թե Արցախը, թե Հայաստանը։ Շնորհակալություն։ Իսկ որ այս պահի լարվածության մասին այս պահի դրությամբ տեղեկություն չունեմ, բայց համոզված եմ, հիմա ասուլիսից հետո ես կբարձրանամ եւ մանրամասն կտեղեկանամ, թե ինչ զարգացումներ կարող լինեն, բայց ես կարող եմ այս պահին նորից արձանագրել։